Աշխային ամուսնություններն ու բաժանումները սովորական երևույթ են մեր երկրում։ Հայաստանում ամուսնությունները մեծ իրադարձություն են, իսկ ահա բաժանման մասին խոսել քչերն են ցանկանում։ Շատերը անհասանելի են դառնում նման իրավիճակների պարզաբանումից խուսափելու համար։ Այնուամենայնիվ, որը զույգ է բաժանվեցին 2014-ին, թե ոչ թե ամուսնությունից, այլև ընկերություն անելուց հետո։ Երկչուհի Ջուսն այդ տարվա գարնանը նշանվեց, ձմռանը նշանը ետ տվեց։ Նա ասաց, որ մեկ ընդմիշտ վերջ է տվել իր ու Ռիչարդի հարաբերություններին։ Ավելի վաղ երկչուհին խոստովանել էր, որ իրեն միայնակ է զգում, թեև նշանված էր։ Երկիր դերասան Գոր Հարությունյանն էլ այդ տարի բաժանվեց ընկերուհուց Մարիից, ում հետ ընկերություն էր արել մոտ 2 տարի։ Նա հայտնեց, որ բաժանման պատճառն ընկերուհու դավաճանությունն է ու հետադարձ ճանապարհ այլևս չկա։ Այդ տարի հայտնի դարձավ, որ Երկի թատրոնի երգիչներ Արամ Մուսալյանն ու Մարտա Գիրակոսյանը բաժանվել են 3 տարի ընկերություն անելուց հետո։ Մարտան հաստատեց լուրի իսկությունը, սակայն բաժանման պատճառների մասին խոսել չցանկացավ։ Դերասանուհի Անայի Սարդարյանն ու Էմիլ Կալստյանը որևէ մեկնաբանություն չտվեցին ոչ միասին լինելու, ոչ էլ բաժանվելու մասին, սակայն նրանց իրավեպի ու բաժանման մասին խոսում էին քաղաքի ամենանկյունում։ Հիմա երկուսն էլ ունեն իրենց երջանկությունը։